Կործանարար մտքեր և բնավորության կետեր Վալերի Սինելնիկովի գրքից 5-րդ մաս Քննադատություն, պահանջներ, դժգոհություն և դատապարտում Մեր հիվանդությունները մեր մտքերի և հույզերի արտաքին արտացոլումն են։ Միտքը էներգիայի համընդհանուր ձև է և ունի ինչպես ստեղծագործական, այնպես էլ կործանարար ուժ։ Մենք միշտ պետք է հիշենք, որ մեր մտքերը անպայման նյութականանում են և մարմնավորվում են ֆիզիկական աշխարհում։ Հենց կործանարար մտքերը, խոսքերը և գործողություններն են, որ հիվանդություններ և անձնական խնդիրներ են ստեղծում մեզ համար և ազդանշան են այն մասին, որ մեր ենթագիտակցության մեջ սկսվել է ինքնաոչնչացման մեխանիզմ։ Նախ հանիր քո աչքի գերանը և այն ժամանակ կտեսնես, թե ինչպես կարելի է հանել փուշը քո եղբոր աչքից։ Քննադատումը ինչ-որ բանի թերությունների գնահատումն ու բացահայտումն է։ Դա բացասական դատողություն է ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի մասին։ Քննադատությունը հպարտության acցանցիալներից մեկն է։ Մարդիկ, ովքեր անընդհատ քննադատում են կամ նախատում են ինչ-որ մեկին, ցանկանում են, որ մյուսները համապատասխանեն աշխարհի, կյանքի վերաբերյալ իրենց պատկերացումներին։ Նրանք կարծում են, որ իրենց կարծիքը ամենաճիշտն է, բայց նրանք կարող են սխալվել, և իրենց քննադատական մտքերով նրանք անհամաձայնություն են հայտնում դիմացինի աշխարհի հետ։ Նուրբ ենթագիտակցական կամ էներգետիկ մակարդակում նրանք հարձակում են մարդկանց վրա, ինչը նշանակում է այլ աշխարհի վրա։ Պահանջները կարող են ներկայացվել յուրաքանչյուրին, մտերիմներին, կառավարությանը, ինքներդ ձեզ, անցյալին, ճակատագրին, Աստծուն։ Այս մտքերը միացնում են ծրագիր՝ ոչնչացնելու այն, ինչին ուղղված են։ Ըստ այդմ, ձեր ենթագիտակցության մեջ սկսում է ինքնաոչնչացման պատասխան ծրագիրը։ Դժգոհությունը շրջապատող աշխարհի նկատմամբ կարող են հանգեցնել լուրջ հիվանդությունների։ Հայտնի է, որ նրանք, ովքեր քննադատության հակում ունեն, հաճախ վնասում են իրենց հոդերը և կոկորդը։ Ռևմատիզմը հիվանդություն է այն մարդկանց համար, ովքեր անընդհատ բողոքներ և դժգոհություններ են հայտնում, քննադատում են իրենց և ուրիշներին։ Դա նրանից է, որ նման մարդիկ անզիջում են, կոշտ են և իրենց դատողություններում չեն ընդունում ուրիշի կարծիքը։ Սեփական կարևորության զգացումը նրանց մոտ ուռճեցված է անհավանական չափերի։ Բժշկի մոտ գալիս է շատ լուրջ հիվանդություն ունեցող մի տղամարդ։ Զրույցի ընթացքում նա բազմիցս հայհոյում է կառավարությանը, օրենքներին։ Նրա խոսքում և ձայնում կա գրգռում, զայրույթ, ջղայնություն, և նրա հիվանդության պատճառը հենց այդ հուզերն էին։ Այսպես մարդիկ փրփուռը բերաններին պաշտպանում են աշխարհի իրենց մոդելը, քննադատելով և նախատելով բոլորին։ Այսպիսով, նրանք իրենց համար ստեղծում են հիվանդություններ, կյանքի խնդիրներ, բայց շատերը նույնիսկ մահվան պայմաններում չեն ցանկանում հրաժարվել իրենց վաղուց հնացած սկզբունքներից։ Միթե հավակնությունների և դժգոհությունների միջոցով կարելի է ինչ-որ բան փոխել։ Նախ քո աչքից հանիր գերանը և այն ժամանակ կտեսնես, թե ինչպես պետք է քո եղբոր աչքից հանել փուշը։ Քննադատությունը, ինչպես ցանկացած այլ վարք, ունի իր դրական մտադրությունները։ Երբ մենք քննադատում ենք ինչ-որ մարդու, մենք ուզում ենք, որ նա ավելի լավը դառնա, որպեսզի փոխի իր վարքը։ Երբ մենք քննադատում ենք կառավարությանը, ուզում ենք, որ այն ավելի կատարյալ լինի, և մեր մտադրությունները գեղեցիկ են։ Փոխելու ցանկությունը անձին, պետությանը, աշխարհին, ինչ-որ բան կամ ինչ-որ մեկին ավելի լավը դարձնելու ձգտում է, այսինքն, ի վերջո,
մարդկանց հետ գեղեցիկ ներդաշնակ աշխարհում ապրելու ցանկություն։ Մտադրությունը լավն է, բայց արդյոք դրանք իրականացնելու ուղիները լավն են։ Նախ, դուք ապրում եք ձեր յուրահատուկ աշխարհում, բայց մեկ այլ մարդու աշխարհը նույնպես եզակի է։ Փորձելով փոխել դիմացինին, դուք բառացիորեն հարձակվում եք նրանց վրա տեղեկատվական և էներգետիկ մակարդակում։ Արտահայտելով ձեր դժգոհությունը նրա պահվածքից, դուք հարձակվում եք նրա վրա։ Իրականում, ձեր ագրեսիայով դուք ոչնչացնում եք այլ աշխարհներ էներգետիկ մակարդակում, իսկ ագրեսիան առաջացնում է պատասխան ագրեսիա։ Դիտարկենք մի օրինակ։ Եթե դիմացինի մեջ ինչ-որ բան ձեզ չի բավարարում, օրինակ կնոջ կամ ամուսնու պահվածքը, ապա դուք ձգտում եք փոխել իրավիճակը։ Արտահայտում եք ձեր անհամաձայնությունն ու դժգոհությունը, քննադատում եք, այսինքն փորձում եք այդ մարդու վրա ազդեցություն ունենալ։ Ենթագիտակցական մակարդակում առաջանում է ագրեսիա, սկսվում է հարձակվում, մեկ այլ անձ ստիպված է պաշտպանվել, առաջանում է պատասխան ագրեսիա։ Կինը, ում ամուսինը ալկոհոլ է խմում, խոտեր է խառնում խմելիքի կամ ուտելիքի մեջ առանց ամուսնու իմացության։ Միևնույն ժամանակ ոչ ոք չի հասկանում ալկոհոլիզմի պատճառները։ Կինն ինքը չի ցանկանում պատասխանատվություն ստանձնել իր կյանքի համար, այսինքն նա չի ցանկանում պարզել, թե իր որ պահվածքով խմող տղամարդ է գրավել իր կյանք։ Այս կերպ բացահայտ բռնություն է գործադրվում դիմացինի աշխարհի նկատմամբ, և հետո նա զարմանում է, թե ինչի է ամուսինը ծեծում իրեն։ Մեկ այլ օրինակ. աղջիկը սիրահարվում է տղամարդուն, գալիս է տատիկի մոտ և նա կախարդության ծեսեր է կատարում սիրո համար, տղամարդուն կախարդելու համար։ Նա մի քանի անգամ կարդում է դավադրության խոսքերը, կատարում է կախարդության այլ ծեսեր և ստանում է սիրելի տղամարդուն։ Բայց ժամանակը անցնում է, և նրա հետ կյանքը դառնում է անտանելի։ Եվ հետո այս աղջիկը չի կարողանում կարգավորել իր անձնական կյանքը, և դա այն պատճառով, որ ի սկզբանե այս կինը բռնություն է գործադրել մեկ այլ մարդու աշխարհի վրա, ինչը նշանակում է, որ նա ոչ մի լավ բան չի ստանա։ Այս բոլոր մոտեցումները այնքան ակնհայտ են, որ զարմանալի է, որ ոմանք դեռ օգտագործում են սիրո կախարդություններ, նավսեր։ Ի վերջո, վաղ թե ուշ այն վերադառնում է հիվանդություններով, դժբախտություններով, տառապանքներով։ Երկրորդը, մենք ինքներս ենք ստեղծում մեր սեփական աշխարհը, ինչը նշանակում է, որ մենք որոշակի մարդկանց և իրավիճակներ գրավում ենք մեր կյանք։ Ինչ իրավունք ունենք ուրիշներին քննադատելու։ Եթե մեկ ուրիշի մեջ ինչ-որ բան ձեր դուռը չի գալիս, ապա նայեք ձեր ներսում։ Ի վերջո, նմանը ձգում է նմանին։ Արտաքին իրավիճակը մեր համոզմունքների, մտքերի արտացոլումն է։ Հետևաբար, ինչ-որ մեկին անհամաձայնություն հայտնելով, դուք ինքներդ ձեր դեմ եք գնում։ Եթե ցանկանում եք փոխել դիմացինին առանց ինքներդ ձեզ փոխելու, ապա ձեր մոտ ոչինչ չի ստացվի։ Մի ձգտեք փոխել ձեր հարևանին, բայց եթե նրա մեջ ինչ-որ բան ձեզ չի բավարարում, ապա պատճառը փնտրեք ձեր մեջ։ Ամեն ինչ շատ պարզ է։ Արտահայտելով ձեր դժգոհությունը շրջապատող աշխարհից, իսկ ձեր շրջապատող աշխարհը ձեր աշխարհն է, դուք դժգոհություն եք հայտնում ինքներդ ձեզ։ Ագրեսիան ուղղելով շրջապատող աշխարհին, դուք ագրեսիան ուղղում եք ինքներդ ձեզ, դրանով իսկ գործարկելով ինքնաոչնչացման մեխանիզմը։ Եթե ցանկանում եք փոխել դիմացինին, ապա սկսեք ինքներդ ձեզանից։ Փոխեք ձեր վարքագիծը, և այդ ժամանակ այդ մարդը ստիպված կլինի նոր կերպ արձագանքել ձեզ։ Եթե ցանկանում եք, որ պետությունը կամ իշխանությունը, որտեղ դուք ապրում եք, ավելի կատարյալ լինի, ապա դադարեք քննադատել և դժգոհություն հայտնել նրանց։ Ինչպես հասկանում եք, դա ոչ մի լավ բանի չի բերի, այլ հակառակը։ Եթե ինչ-որ մեկին քննադատում եք, ապա նրանից ոչ մի լավ բան մի սպասեք։
Այս դեպքում նույնպես սկսեք ձեզանից. ստեղծեք սիրո, ներդաշնակության տարածք ձեր սրտում, ձեր անմիջական միջավայրում։ Փոխելով ձեր աշխարհը, ձեր անձնական փոքր պետությունը, ձեր մտածողության համակարգը, դուք դրական ներդրում կունենաք ընդհանուր մոդելի, ամբողջ տիեզերքի վրա։ Ի վերջո, դուք ամբողջի մի մասն եք։ Պատասխանատվություն ստանձնեք ձեր վրա։ Ձեր աշխարհը ձեր ձեռքերում է։ Անիմաստ և անօգուտ է, նույնիսկ վտանգավոր է, ինչ-որ մեկին մեղադրել և նախատել։ Սկսեք ինքներդ ձեզանից։ Փոխեք ձեր մտքերն ու վարքագիծը, և ձեզ շրջապատող աշխարհը կփոխվի։ Նոր մտքերը կստեղծեն նոր իրավիճակներ։ Սովորեք ընդունել։ Ընդունել այլ մարդկանց, այլ աշխարհներ, համակարգեր, մոդելներ։ Եղեք ճկուն ձեր մտածողության և վարքի մեջ։ Հաշվի առեք բոլոր տեսակետները։ Ի վերջո, ոչ միայն ձեր աշխարհն է եզակի, այլև մեկ այլ մարդու աշխարհը նույնպես եզակի է։ Բոլորը գնում են նույն նպատակին, միայն յուրաքանչյուրը ունի իր կյանքի ուղին։ Հարգեք ուրիշներին։ Աշխարհը այնպես է կառուցված, որ ցանկացած մարդ, ով հանդիպում է ձեզ կյանքում, ձեր համար բերում է ինչ-որ կարևոր և արժեքավոր տեղեկատվություն, հայտնություն։ Միայն մարդիկ հաճախ իրենց հպարտության պատճառով չեն նկատում դա։ Եղեք ուշադիր և զգայուն։ Ուրիշների հանդեպ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելով, դուք առաջին հերթին չեք հարգում ինքներդ ձեզ։ Սովորեք հարգել այն մարդկանց, ում հետ ապրում և աշխատում եք։ Հիշեք, մեկ այլ մարդու աշխարհը, զգացմունքները սուրբ են և անձեռնմխելի։ Երբեք մի փորձեք փոխել այլ մարդկանց։ Հարգանքը ձեզ շրջապատող աշխարհին ձեր բարեկեցության բանալին է։ Սովորեք հավանություն տալ և գովաբանել։ Ձգտեք մարդկանց մեջ նկատել միայն լավը, դրականը, օգտակարը։ Հիշեք, որ յուրաքանչյուր մարդ ունի ցանկացած որակ, և եթե ձեր մտքերը մաքուր են, ապա մարդիկ ձեզ ցույց կտան իրենց լավագույն կողմերը։ Հիացեք։ Հիացեք ձեզ շրջապատող մարդկանցով։ Հիշեք, որ ոչ միայն դուք եք եզակի, այլ մարդիկ նույնպես եզակի են։ Այս կապակցությամբ հիշենք բժշկի զրույցը հիվանդի հետ։ Նա խնդիրներ ուներ ղեկավարի հետ։ Ղեկավարը միշտ քննադատում էր նրան, դժգոհություն էր հայտնում նրա աշխատանքից, ծանրաբեռնում էր լրացուցիչ աշխատանքով և ուշացնում էր աշխատավարձը։ Բժիշկը հարցրեց նրան, թե ինչպես է նա այժմ վերաբերվում ղեկավարին։ Ես նրան տանել չեմ կարող, պատասխանեց կինը։ Իսկ ինչպես եկաք դրան։ Նա անմիջապես սկսեց վատ վերաբերվել ինձ, իսկ հետո ավելի վատ։ Իսկ երբ առաջին անգամ իմացաք, որ նա վատն է։ Բժիշկը հարցրեց կնոջը. Գուցե դա եղել է նրա հետ շփվելուց առաջ։ Այո, երբ ես առաջին անգամ եկա աշխատանքի, մի աշխատակցուհի, որին ես լավ գիտեի, սկսեց ինձ պատմել, թե որքան վատն է իրենց ղեկավարը, և ես նրան հավատացի։ Այսինքն ձեր մոտ կարծիք է ձևավորվել նրա մասին, մինչև նրան տեսնելը, հարցրեց նրան բժիշկը։ Իհարկե, համաձայնվեց հիվանդը։ Ուզում եք ասել, որ ես եմ ստեղծել նրա բացասական վերաբերմունքն իմ նկատմամբ։ Իհարկե։ Թերևս բժիշկ, դուք իրավացի եք։ Մենք ունենք աշխատակից, ով հիանալի հարաբերությունների մեջ է նրա հետ։ Երբ մենք նրան հարցրեցինք, թե ինչպես է նա դա անում, նա մեզ ասաց, որ ղեկավարը իրեն դուր է գալիս և որպես տղամարդ, և որպես ղեկավար։ Մենք այն ժամանակ ծիծաղում էինք նրա վրա, քանի որ ղեկավարը փոքր է, գեր և ճաղատ։ Դա տղամարդու իմ իդեալը չէ։ Ահա հենց այսօրվանից սկսեք նրա մեջ դրական որակներ փնտրել։ Համոզված եմ, որ դրանք շատ են։ Դրանք յուրաքանչյուր մարդու մեջ կան։ Սկսեք հարգել նրան։ Գնահատեք նրան որպես ղեկավար և մարդ։ Աշխատակիցների հետ շփվելիս միշտ ցույց տվեք, թե ինչի համար եք ղեկավարին հարգում։ Դա անելիս ոչ մի դեպքում կեղծավոր մի եղեք։ Ամեն ինչ արեք մաքուր սրտով։ Մեկ ամիս անց
բժիշկը նորից հանդիպում է այդ կնոջը։ Փոփոխությունները աշխատանքում զարմանալի էին։ Հիանալի հարաբերություններ ղեկավարի և աշխատակիցների հետ։ Տեղի է ունեցել աշխատավարձի բարձրացում և նոր պաշտոն։ Դատապարտում։ Մի դատեք, որ չդատվեք, որովհետև ինչ դատարանով դատեք, այն դատարանով կդատվեք, ինչ չափով չափեք, այն չափով կչափվեք։ Երբ քննադատում եք, պարզապես դժգոհություն և անհամաձայնություն եք հայտնում ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի հետ։ Դուք կարծում եք, որ ձեր աշխարհընկալումն ամենաճիշտն է։ Դատապարտումը շատ ավելի վտանգավոր է։ Այն խորանում է ենթագիտակցության մեջ և հանգեցնում է ավելի լուրջ հիվանդությունների։ Մի տղամարդ անընդհատ սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդություններով էր վարակվում։ Պատճառը հենց ինքն էր։ Այս տղամարդը մտածում էր, որ եթե ինչ-որ կին չէր ուզում քնել նրա հետ, ապա դա նշանակում է, որ Աստված իրեն պաշտպանում է հանդիպումից։ Հավանաբար աղջիկը հիվանդ է։ Նրա մտքով չէր անցնում, որ կինը չի ցանկանում քնել նրա հետ, քանի որ կարող է ունենալ մեկ այլ տղամարդ, կամ նա պարզապես աղջկա ճաշակով չէ։ Նա իրեն անդիմադրելի տղամարդ էր համարում։ Բայց միտքը արդեն ուղարկված էր եթեր։ Եվ եթե կինը առողջ էր, ապա նրա մտքերը վերադառնում էին նրան հիվանդության տեսքով։ Մի դատեք, որ չդատվեք։ Դատապարտելով մարդուն, մենք նրան վերագրում ենք այն, ինչ կա մեր մեջ։ Ի վերջո, մենք շփվում ենք ոչ թե անձի հետ, այլ այն պատկերի հետ, որը մենք ստեղծել ենք մեր ենթագիտակցության մեջ։ Եկեք պատկերացնենք նման իրավիճակ։ Դուք վաղուց չեք տեսնվել ընկերոջ հետ։ Անցած ժամանակի ընթացքում նա գուցե շատ է փոխվել, բայց մեզանում դեռ գործում է հին կերպարը։ Հենց այդ կերպարը ղեկավարում է իրավիճակը։ Վերջերս Սինելնիկովը եկել է այն եզրակացության, որ չկան վատ կամ լավ մարդիկ, կան պարզապես մարդիկ, տարբեր մարդիկ։ Մենք ենք նրանց վատ կամ լավ դարձնում մեր մտքերով, և հետո մենք վճարում ենք դրա համար։ Յուրաքանչյուր ոք ինքն է ստեղծում իր աշխարհը։ Մենք գրավում ենք հենց այն, ինչ ինքներս ենք ներկայացնում։ Երբ փոխում եք ձեր մտքերը, ապա ձեր կյանքում կհանդիպեք բացառապես բարեսիրտ մարդկանց, ամենուր, տրանսպորտում, շուկայում, պետական հաստատություններում։ Եթե մենք դատապարտում ենք որևէ մեկին, ապա շուտով մենք ինքներս դառնում ենք նույնը։ Սինելնիկովը և նրա կինը Հրիմի հարավային ափին սիրված տեղ ունեն։ Նրանք հաճախ այնտեղ հանգստանում են։ Մի օր նրանք որոշեցին մաքրել այդ վայրը։ Հավաքեցին աղբի երկու մեծ փաթեթ։ Երբ նրանք սկսեցին հեռանալ, կնոջ ձեռքից մի փաթեթը ընկնում է։ Աղբը թափվում է, և շշերը ջարդվում են, և մանր բեկորները ցրվում են լողափով։ «Անկեղծ ասա ինձ», հարցրեց ամուսինը կնոջը, «ինչ էիր մտածում աղբը հավաքելիս»։ «Ես զայրացած էի և դատապարտում էի այն մարդկանց, ովքեր աղբը թողնում են այնտեղ, որտեղ իրենք հանգստանում են», պատասխանեց կինը։ «Հիմա ես ամեն ինչ հասկացա։ Չի կարելի մարդկանց դատապարտել։ Պարզապես կան մարդիկ, ովքեր սիրում են հանգստանալ աղբի մեջ, այնպես որ նրանք աղտոտում են ամեն ինչ։ Ես սիրում եմ հանգստանալ մաքուր տեղում, և ես մաքրում եմ այդ տեղը։ Եվ պետք է դա անել առանց ագրեսիայի, սիրով։ Դուք կարող եք արտահայտել ձեր կարծիքը կամ դատողությունը մարդու մասին։ Դա կլինի ձեր կարծիքը, բայց չպետք է դատեք կամ դատապարտեք նրան։ Ընկալեք ձեզ շրջապատող աշխարհը և յուրաքանչյուր մարդուն որպես անսահման գաղտնիք, առեղծված, և ինքներդ ձեզ նույն կերպ ընկալեք և ձգտեք լուծել այս առեղծվածը։ Դատապարտումը հպարտության եսասիրության ածանցյալն է և ունի նույնքան դրական մտադրություն։ Մարդիկ դատապարտում են միմյանց կամ հասարակությանը, որպեսզի նրանք ավելի լավը դառնան։ Դատապարտումի դրական մտադրությունը ցանկությունն է փոխել անձի, պետության, աշխարհը, ինչ-որ բան
կամ ինչ-որ մեկին ավելի լավը դարձնել, կատարելության ձգտում, այսինքն ներդաշնակ արդար աշխարհում ապրելու ցանկություն է։ Մտադրությունները լավն են, բայց ճանապարհը վատն է։ Ինչ-որ մեկին դատապարտելուց առաջ մտածեք, արդյոք ձեր հոգում ներդաշնակություն կա, եւ արժե խնդիրներ եւ հիվանդություններ ներգրավել ձեր եւ ձեր երեխաների կյանք։ Ինչպես է գործում դատապարտումը եւ ինչ հետևանքներ է այն տալիս։ Եթե մենք դատապարտում ենք մարդուն, ապա ենթագիտակցորեն սկսում ենք այդ մարդուն ոչնչացնելու ծրագիր, որը հետո մեզ է վերադառնում պատասխան ագրեսիայով եւ կործանումով։ Տեղեկատվական եւ էներգետիկ մակարդակում մենք պատասխան հարված ենք ստանում ինչ-որ տհաճ իրավիճակի կամ հիվանդության տեսքով։ Այլ կերպ ասած, ցանկացած դատապարտում եւ քննադատություն ինչ-որ մեկի նկատմամբ, որն էլ ուղղորդվում է բացասական հույզերով, վերադառնում է մեզ, եւ որքան շատ ենք մենք ագրեսիա դնում մեր մտքերի եւ զգացմունքների մեջ, այնքան ավելի շատ ենք մենք տառապում։ Բժշկի մոտ ընդունելության է գալիս մի տղամարդ, դեպրեսիայի, անհանգստության, վախերի եւ ապրել չցանկանալու գանգատով։ Պատճառը հարևանի եւ հարևանու հանդեպ ուժեղ ատելությունն է եւ նրանց դատապարտումը։ Մի քանի ամիս առաջ, հիվանդության զարգացումից առաջ, նրանք վեճ են ունեցել հարևանի հետ մի քանի մետր հողի համար։ Որքան հոգևոր է մարդը, այնքան վտանգավոր է նրա դատապարտումը, եւ վտանգավոր է առաջին հերթին իր համար։ Եթե դատապարտում եք մի խումբ մարդկանց, ապա կհազոր պատասխան ագրեսիա ոչ միայն ձեր, այլև ձեր երեխաների նկատմամբ, որովհետև երեխաները պատասխանատու են ծնողների գործողությունների եւ մտքերի համար, իսկ մեծահասակները պատասխանատու են իրենց երեխաների համար։ Որոշ մարդիկ դատապարտում են թմրամոլներին եւ հանցագործներին, շատերը ամբողջ ժողովրդին եւ պետություններին, իսկ որքան հաճախ ենք դատապարտում կառավարությանը, չհասկանալով, որ մեր կառավարությունը արտացոլում է մեզ, մեր հավաքական ենթագիտակցությունը, ուստի լավագույնն է մեզ համար։ Եթե կառավարությունում ինչ-որ բան դուր չի գալիս, մի դատապարտիր, մի քննադատիր, այլ ինքդ գնա կառավարություն եւ կարգ ու կանոն հաստատիր։ Տրոլեյբուսում տղամարդը բարձրաձայն եւ հուզված ինչ-որ բան է ապացուցում իր դիմաց նստած կնոջը։ Ծանոթ թոշակառուն մեկնել է Արևմտյան Գերմանիա։ Ես նամակ ստացա։ Գրում է, որ իրեն այնտեղ կարգին թոշակ են վճարում, աչքի վիրահատությունն էլ արել են անվճար։ Իսկ ինչ եք ուզում, հարցնում է կինը։ Ինչ։ Ես վիրավորված եմ, ասում է տղամարդը զայրույթով։ Պարզապես մտածեք, նա ամբողջ կյանքը աշխատել է Խորհրդային Միության համար, որը Երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթել է ֆաշիստական Գերմանիային։ Այստեղ նրան միշտ չէ, որ ժամանակին թոշակ են տվել, իսկ եկել է Գերմանիա, այնտեղ նրան թոշակ են վճարում եւ անվճար բուժում։ Որտեղ է տրամաբանությունը։ Ես ձեզ եմ հարցնում, որտեղ է տրամաբանությունը։ Միթե նման երկրում եւ նման կառավարության հետ կարելի է նորմալ ապրել։ Տրամաբանությունը շատ պարզ է։ Ցանկացած միտք աշխատում է։ Լավը քո համար, վատը քո դեմ։ Կարելի ասել, որ ցանկացած միտք աշխատում է մեզ համար, եւ լավը, եւ վատը։ Պարզապես լավ, ստեղծագործ մտքերը հաճելի զգացողություն են բերում, իսկ բացասական մտքերը ստեղծում են այնպիսի իրավիճակներ, որոնց վրա պետք է սովորել դրական մտածել։ Կան մարդիկ, ովքեր դատապարտում են ամբողջ մարդկությանը, համարելով այն անկատար եւ մեղավոր։ Նման ծնողների երեխաները պարզապես կենսունակ չեն, քանի որ նրանց մեջ ամբողջ մարդկության ոչնչացման ծրագիրը բազմիցս ուժեղանում է։ Ծնողների ագրեսիան արտացոլվում է երեխաների վրա։ Նման ծնողները չեն էլ մտածում, որ իրենց դատապարտմամբ սպանում են իրենց երեխաներին, խեղում նրանց հոգին։
Բժիշկ, ձեր գրքերը կարդալուց հետո ես սկսեցի փոխվել և նկատում եմ, թե ինչպես են փոխվում իմ մտերիմները, բայց միայն մայրիկի հետ դեռ վատ է ստացվում։ Վերջերս մայրիկս ինձ մոտ եկել էր փոքր եղբորս հետ։ Ես չեմ կարող երկար շփվել մայրիկիս հետ։ Նրանից այնքան ագրեսիա է գալիս։ Պատկերացրեք, որ նա հեռուստացույց է դիտում, ինչ-որ հաղորդում, և նա ամբողջությամբ կլանվում է և զայրույթից սկսում է վատ խոսքեր ասել։ Եվ դա դեռ ծաղիկներն են, շարունակում է նա, դուք չեք լսել նրա մյուս արտահայտությունները։ Ես հիմա հասկանում եմ, թե ինչու իմ կրտսեր եղբայրը ուղեղի կաթված ունի։ Այլ օրինակներ. հարբեցողներին դատապարտող կինը հարբեցող որդի է ստանում։ Ծնողները, ովքեր դատապարտում և ատում են անբարոյական և անազնիվ մարդկանց, ստանում են թմրամոլ, հարբեցող կամ հանցագործ որդի։ Կանանց արհամարհող տղամարդը դառնում է իմպոտենտ, տղամարդկանց արհամարհող կինը արգանդի հիվանդություն կամ անպտղություն է ունենում, և այլն։ Ենթագիտակցական մակարդակում դատապարտումը գործում է դանդաղ, բայց հստակ, և հետևաբար տալիս է ծանր այսպես կոչված անբուժելի հիվանդություններ։ Ավելի հաճախ դա ուռուցքներ են, թմրամոլություն և ալկոհոլիզմն է։ Ստացվում է, որ հիվանդությունները արգելափակում են ենթագիտակցական ոչնչացման ծրագիրը, բայց տիեզերքը կամ Աստված չէ, որ մեզ տալիս են այս հիվանդությունները որպես պատիժ, այլ մենք ինքներս ենք դրանք ստեղծում մեր մեջ, մեր մտքերով, խոսքերով և գործողություններով, տիեզերքի էներգիայի օգնությամբ։ Փոխեք ձեր մտքերը և հիվանդությունը պետք չի լինի։ Հաճախ հիվանդները հարցնում են. բժիշկ, կարող եք բացատրել, հարևանուհիս հարբեցող է, նա ամեն օր և խմում է, և ծխում է, նա տուն է բերում տարբեր տղամարդկանց և չունի ոչ մի ֆիզիկական հիվանդություն, հզոր առողջ կին է։ Ես չեմ խմում, չեմ ծխում, ես երբեք չեմ դավաճանել իմ կնոջը, իմ ամբողջ կյանքի ընթացքում, ինչու ես այդպիսի ծանր հիվանդություններ ունեմ։ Իսկ դուք դատապարտում եք այդ հարևանուհուն, հարցրեց բժիշկը։ Իհարկե, ի վերջո նա վարում է նման վայրի ապրելակերպ, ինչ օգուտ է նա տալիս հասարակությանը, միայն վնաս։ Ուրեմն հենց ձեր դատապարտման համար էլ դուք տառապում եք։ Ձեր նման մարդկանց, ովքեր պատրաստ են դատապարտել բոլորին անբարոյական պահվածքի համար, և ամենամեծ վնասն է գալիս ոչ միայն հասարակության, այլև ամբողջ տիեզերքի համար։ Հետևաբար ձեր հիվանդությունները շատ լուրջ են և մահացու են, որպեսզի կանխեք ձեր ենթագիտակցական ոչնչացման ծրագրերը։ Ձեր հարևանուհին նույնպես հիվանդ է, նրա հիվանդությունը ալկոհոլիզմ ու պոռնիկությունն է։ Այդ հիվանդությունը ոչնչացնում է հոգեբանությունը։ Նա տառապում է յուրովի, բայց նա օղի խմեց և խլացրեց իր տառապանքը։ Իսկ դուք պատրաստ եք ոչնչացնել մարդկանց մի ամբողջ խումբ ձեր մտքերով։ Յուրաքանչյուր մարդ տիեզերքի մի մասն է, և այստեղ, երկրի վրա, կատարում է իր գործառույթները։ Եվ այսպես, ով է ավելի վտանգավոր տիեզերքի համար։ Այսպիսով դուք առաջարկում եք սիրել բոլոր սրիկաներին։ Ես հավանություն չեմ տալիս նրանց գործողություններին, բայց չեմ էլ դատապարտում։ Յուրաքանչյուր հանցագործի սրիկայի հետևում կանգնած է առաջին հերթին մարդը, այսինքն Աստծո մասնիկը։ Եվ եթե դրանք գոյություն ունեն այս աշխարհում, ապա ինչ-որ բանի համար անհրաժեշտ են։ Դատապարտելով նրանց, դուք գնում եք Աստծո և տիեզերքի դեմ։ Սովորեք ընդունել ցանկացած իրավիճակ։ Սովորեք հարգել այլ մարդկանց, անկախ նրանից, թե ովքեր են նրանք։ Դուք պարզապես իրավունք չունեք դատել այլ մարդկանց։ Թող նրանց դատեն համապատասխան պետական կառույցները։ Նախ կարգի բերեք ձեր աշխարհը, ձեր կյանքը, նախքան ուրիշներին դատելը։ Որովհետև ինչ դատաստանով դատեք, այն դատաստանով էլ կդատվեք, և ինչ չափով չափեք, այն չափով էլ կչափվեք։ Բժշկի ընդունելությանը նստած է
լուրջ հիվանդություն ունեցող մի տղամարդ։ Նրա հիվանդության պատճառը հպարտությունն է և որպես դրա ականցալներից մեկը մարդկանց նկատմամբ դատապարտումն ու արհամարհանքն է։ Չեմ հասկանում բժիշկ, ասում է նա գրգռված, ինչպես կարելի է որոշ մարդկանց չդատապարտել, օրինակ հանցագործներին, մարդասպաներին, ինչ է, նրանց էլ պետք է սիրել։ Այո, բայց նրանց պետք է սիրել և ընդունել ոչ թե իրենց գործողությունների համար, այլ այն բանի համար, որ նրանցից յուրաքանչյուրը Աստծո մասնիկն է, և հետևաբար այս աշխարհում ինչ-որ գործառույթ են կատարում տիեզերքի համար։ Ես հաստատ գիտեմ, որ մարդասպանները կվերանան, երբ մարդիկ ազատվեն գիտակցված և ենթագիտակցական ագրեսիայից։ Ի վերջո, հենց այս զգացմունքներով են նրանք իրենց կյանք գրավում մարդասպաններին։ Ես նրանց չեմ դատապարտում, բայց չեմ էլ արդարացնում։ Նրանք կատարում են իրենց գործառույթը այս աշխարհում։ Սպասեք, չի համաձայնվում տղամարդը, իսկ երեխաները, ինչով են նրանք մեղավոր։ Իսկ երեխաները մեղավոր չեն, նրանք իրենց ծնողներից ժառանգում են վարքի ենթագիտակցական ծրագիր։ Ավելին, նրանց ենթագիտակցական ագրեսիան համեմատած ծնողների հետ ժամանակի ընթացքում ավելանում է տասնյակ անգամ։ Այսպիսով Աստված պետք է դադարեցնի այս ծրագիրը բողբոջի մեջ, մինչև ծրագրի զարգանալը և աշխատելը ամբողջ հզորությամբ։ Եվ դա ըստ ձեզ արդարացի է, չի հանգստանում հաճախորդը։ Իհարկե, պատասխանում է բժիշկը, անձամբ ես հավատում եմ գերագույն բանականության արդարությանը։ Պարզապես դուք փորձում եք գնահատել այս իրավիճակները ձեր աշխարհի մոդելի տեսանկյունից, բայց յուրաքանչյուր մարդու մոդելը հեռու է ճշմարտությունից։ Ընդունեք ոչ թե մտքով, այլ հոգով, սովորեք անջատել ձեր միտքը կրիտիկական իրավիճակներում, և այդ ժամանակ հասկացողությունը կգա։ Ի դեպ, դատավորները, քննիչներն ու դատախազները պետք է անաչառ լինեն, նրանք պարզապես պետք է հետևեն օրենքի տառին, բայց ներսում, հոգում ոչ մի դեպքում չդատապարտեն և չմեղադրեն։